Եկեք մի հատ բուրըն ծափահարություններով շնորհավորենք Սոնա Շահգեզյանին առաջին մրցանակի համար։ Իրոք սա մեզ համար սպասված հաղթանակ էր, շնորհավորենք ևս մեկ անգամ։ Եվ այսպես բոլորս գիտենք, որ Սոնա Շահգեզյանը վերադարձավ հաղթանակով և նաև 50,000 եվրո պարգևատրությունով։ Պատկերացրեք այս պահին Զվարթնոց օդանավակայան, որտեղ եկել են դիմավորեն Սոնա Շահգեզյանին, շոու բիզնեսի բոլոր ներկայացուցիչները։ Հա, կյանքս, հա, ծավը տանեմ, հա, Յատոժը վլու-վլու վազք սեղ, ծավը տանեմ, սասկոչը վլսիր սի է, դա, հա, ծավը տանեմ, դսի բանին տեսա, են լիոնցենին տեսա, հա, վլյանի տակուցին է, անտեր կնգա այդ խուտուչի, հա, մեկ էլ լսի են բեղերով մարդներ ընտեղ, չէ, Նիկոլայևը չէ, Ռոզենբաումն էլ չէ, այս շախմատ 64-ի վարող, հա, հա, ինտեր է, հա, ծավը տանեմ, հա, տեց է, լավ, դեք կամ ընդեղ կտեսնում եմ։ Սոնջան, վայ, ծավը տանեմ, շնորհավոր, շատ լավ է, շատ լավ է, դիտում էինք, ապրը, շատ լավ է, շատ ամեն ինչ շատ հոյակապ էր, ծավը տանեմ, շատ հոյակապ էր ամեն ինչ։ Ես իշտ մոտիկ էին Վարմինկա ջան իրար հետ մենք, ծավը տանում, մոսի ծավը տանում, մոսի, ապրես, տենց երկել, որ դու երկեցիր, ոչ մեկ չի երկել, Սոնա ջան, մերսի Վարմինկա ջան, մերսի քուրս, կյանքս, մերսի ծավը տանում, մոսի, 5,000 եվրո կարող, հա, պարշում, ես էլ քեզ եմ սիրում, ծավը տանում, որ կարողացել ես գաս, կյանքս, մերսի ծավը տանում, մերսի, չէ լուրջ, հիմա իրոք վրաս պետք է։ Այդքան գործ, որ դու ունես ու թողել եկել ես կյանքս, ծավը տանեմ, մերսի շատ-շատ, մերսի։ 5,000-ը քո համար ի՞նչ է։ Արմինկա ջան, թող մեկ էլ շնորհավորենք, մենք էլ փող չունենք։ Հարցան բադալյան, հար արիստեր, հար արիստեր, հար արիստեր, հար արիստեր, հար ոնց ես, կտծրած, կլիպը տեսա, լսի ես իչ լավն են, կյանք ես, ոնց ես, ծավը տանեմ, մերնեմ ճանին, մերնեմ ճանին, ծավը տանեմ, Սոն, հա ճան, մենք շպարկը փող կտաս, ինչի մար, դե, վաղը օգոստոսի 14-նա դեմը նոր տարի ա, ինչքան փող ապե, դե ինչքան 10-10, հանես 2000 եվրո վեգալ, Ուայ մերնեմ կյանքիտ, մերսի։ Անես 1,000 եվրոն է վեկալ։ Հետարյումի գնա։ Անես 1,000 եվրոն է վեկալ։ Իստայող ասկեր, ասկեր։ Անես 1,000 եվրոն է վեկալ։ Իմ աղբեր է ժյանքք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 ք
Alo? Alo, Sonna ջան, բարև Շուշաննա Պետրոսյան. Հայ, բարև Շուշաննա Պետրոսյան ջան, ո՞նց ես. Շնորհավորում եմ Սոննա ջան հաղթանակիդ հետ կապված. Մերսի ցավդ տանը, մերսի շատ շատ, մերսի. Կգայ դիմավորելու ուղակի այդտեղ չեմ, Փարիզում եմ. Հայ, ոչինչ, ես գիտեմ դու իմ ուրախություններով ուրախանում ես Շուշան ջան, մերսի ցավդ տանը, մերսի. Սոննա ջան, մի խնդրանքով եմ զանգել, ինձ կարող ես մի 2-3000 եվրոն ծայել. Վայ, Շուշան ջան, ճիշտ ասած հենց հիմա ձեռս փող կար, գայ, հենց հիմա կտայ, գիտես չէ։ Հա, դե, ուրեմն արի սենց անենք, դու։ Դե, որ գամ կզանգեմ, կհանդիպենք, Սոն ջան։ Շնորհավոր, Սոն ջան։ Բարև, մերսի, Սիրուշա ջան, շնորհակալություն։ Ապրես, շատ լավ երգեցիր։ Մերսի։ Լավ ես։ Հա, նորմալ, նորմալ, էլի։ Փող ունես մոտդ։ Հա, դե դից ծախսեցի, նոր երեխեք եկան բարձկով դից վերցեցին։ Արես 50,000 եվրո։ Մերսի, բաց ջան, 50,000 եվրո ունեմ ջան, 50,000 եվրո։ Հա, նարի։ Ինչ ունես, ոչ բռնի։ Ոչ բռնի, 50,000 մոտդ։